Mikael Melkumyan. İzniniz հետո հաջորդ ելույթ ունեցողը Էրիկ Նաստիգրանյանին իհարկե հարց չեմ ուղի, որպեսզի տենց իրար հարցեր ուղելով գնանք առաջ։ Հիմա նախ անդրադառնանք հիմնական լուծումներին։ Մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք մեր ժողովուրդը ինչ գնով դիմակ ձերկվերի։ Հաշվարկը հետևյալն է, եթե մենք 200-ից 230 դրամանոց դիմակ օրը 3 անգամ պետքա օգտագործենք, որպեսզի ողջամիտ վիճակ լինի, դա նշանակում է 1 հոգին մոտավորապես 20,000 դրամ է օգտագործում։ 3 հոգանոց 4 հոգանոց ընտանիքը ընդունենք 60,000 դրամ։ Հիմա սա նորմալ երևույթ է, այդ գումարները կան թե չկան, կամ տենց պետք է լինի թե չէ։ Հիմա սա 1, երկրորդը։ Պարզա որ արտակարգ իրավիճակի պայմաններում համավարակի միանգամից դիմակի նկատմամբ պահանջարկը կտրուկ աճել է։ Ասենք եթե այլ շուկայական նորմալ վիճակում կարար մի 30%, 10%, 20%, հիմա կարող է պատիկներով ավելացել է։ Առաջարկը դիմակի ինչքան է ավելացել։ Հիմա սա ենք ուզում իմանալ, ասենք դա միգուցե ձեր գերատեսչության գործը չի, բայց այնուամենայնիվ երբ որ արտակարգ դրության պայմաններում ասում ենք պարտադիր մի բան, պարտադրում ես, սա էլ շուկայական չէ, այսինքն ենթադրել, որ եթե մի բան պարտադրվում է արտակարգ իրավիճակի պայմաններում, այդ դեպքում պետք է վերլուծես առաջարկը ոնց է գալի դրան։ Է կարա դիմակը 1500 դրամ էլ լինի, 10,000 էլ, պետք է համակերպենք դրա հետ, իհարկե ոչ, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ տեղական դիմակների արտադրություն կա, պետք է հասկանալ, կարող ամի 20 օր հետո, մի ամիս հետո հակառակը առաջարկն է ավելանում, գները սկսում են իջնել։ Մեր նպատակը այն է, որ գները ժողովրդի համար մատչելի լինեն, եւ երբ որ ասում ենք ինքնարժեք, պարոն Գաբրելյան, հիմա գանք ձեր հարցին։ Այսինքն մենք ուզում ենք հասկանանք, դուք ասում եք 0.33 ցեն, բայց հարկերը, շահույթը, մնացած տաքսերը ինչքան է այդ գնի մեջ 0.33։ Ես համոզված եմ, որ 0.1 ցենտից ավել չի ինքը։ Այսինքն նույնը մեր մոտ, եթե ես դիմակի ինքնարժեքը փորձեք հաշվեք, ես կաշխատեմ սրա հաշվարկը ունենամ։ Միջինը ինչքան է նստում ամենա միջին որակի կամ որակյալ գործվածքի դեպքում այս դիմակի ինքնարժեքը, եւ երբ որ ասում եմ 1-ը 10-ին, այսինքն սրանից 5 ամիս առաջ որ 25 դրամանոց դիմակ կա, դա դիմակ չէ։ Հիմա 25-ը որ դարել է 200-250, նշանակում պահանջարկն է աճել։ Ընդհանրապես սա է։ Այդ ինչ են, ինչ կա անհասկանալի տեղ։ Անհասկանալի նա, որ մենք պետք է չենք վերլուծում, վերլուծենք 1-ը 10-ին դեղատների շահույթ չունենան, սա է։ Կամ 1-ը 8-ին, 1-ը 7-ին շահութաբերությունը ինչքան պետք է լինի, ես չգիտեմ։ Սա պատերազմական վիճակ է, սա ոչ չի, որ ասենք կա առաջարկ, կա պահանջարկ, ինչ կլինի կլինի, բայց որ պարտադրում եք, դա նորմալ վիճակից բխող վիճակ է, իհարկե ոչ։ Ինչ վերաբերում է թե բանը ինքնարժեքը կամ գինը կապ ունի թե չունի տուգանքի հետ, կապ ունի մարդկանց եկամուտները տուգանքների չափերի հետ, կապ ունի։ Դու չես կարա դնես 1 միլիոն դրամ, մարդը ստանա 20,000 դրամ թոշակ, 1 միլիոն դրամ տուգանք մուծի, սա նորմալ չէ, այդ դա կապ ունի դրանից բխող նաև այս ամենի հետ։ Դրա համար միտքը հետևյալն է, այնպես անի պետությունը, որպեսզի դիմակների գնագոյացումը համապատասխանի նրա ինքնարժեքի առկա վիճակին, ոչ թե 1-ը 10-ին մտեն դեղատները շահույթ ստանա։ Սրա մասին է խոսքը։ Հա, մեկ էլ շատ ներողություն, մի բան էլ, մի նախադասություն, որ մոռացել եմ։ Ուրեմն Սասուն Միքայելյանը քիչի, որ սենց մի բան եղել էր կապված նախորդ գումարման ժամանակ նախին հայտի գործիչներից մեկի հետ կապված, չեմ ուզում, հետո առանձին կասեմ։ Ուրեմն հետեւյալի մասին է խոսքը։ Հետադարձ ուժ բերեք տանք, այդ որ ասում եք չի լինի։ Բերեք հետադարձ ուժ տանք, ո՞նց արեցինք դույժերին հետադարձ ուժ տվեցինք։ Բերեք հետադարձ ուժ, հետադարձ ուժ տանք, այդ 100 հազարավոր տուգանքները թող ինչո մի ժամկետից հետո գնան չեզոքացվեն, ինչի՞ մասն է։ Դե խնդրեմա օրենքով հետադարձ ուժ տալը։